Հայաստանի Հանրապետության վարչապետը ինչի կխառնի ժողովրդին սպես խուճապի։ Էս մեր քուրը լավ, մեր լրագրողը լավ կասի, Նիկոլը երբեք իմը չի եղել։ Ես քեզ կսեմ, որտեւ դու ես իմ ազգս, դու ես իմ հայս, ես Նիկոլին չեմ ասել։ Մենք բոլորս ընտրել ենք Վարդանին եւ կապրենք Վարդան Ղուկասյանով։ Ես կշնչեմ Վարդան Ղուկասյանով։ Ինչ կուզեմ էսնից։ Ինչի խառնել ժողովրդին։ Էս իրան ժողովրդին, էս իրան միլիցիային թող ղրկե Ղարաբաղ։ Եկել ենք, որ ձեր կողք կանգնենք, քաղաքապետի կողք կանգնենք։ Ապրիք, ապրիք, շնորհակալ եմ։ Հարգելի հետևորդներ, տեսնում եք, որ գյումրեցիները վրդովված են, թույլ չեն ուզում տալ, որ Վարդան Ղուկասյանին տանեն։ Այս պահին Վարդան Ղուկասյանը դեռ քաղաքապետարանի շենքում է։